Մարմնակազմվածքը կոր է, կենթանի զանգվածը մեծ։ Արուների մարմնի երկարությունը կանգնած ժամանակ 165-180 սանտիմետր, կքանստած ժամանակ 130-135 սանտիմետր։ Մաքիներինը կանգնած ժամանակ 155-165 սանտիմետր, կքանստած ժամանակ 115-120 սանտիմետր։ Արուները օժտված են խոշոր եղջյուրներով, որոնք ձգվելով դեպի մնդավ կազմում են կիսաշրջան։ Մաքիները հիմնականում անեղջյուր են։ Բնակվում են բակային կամ ինչպես իրենք են անվանում հայաթային լանդշաֆտներում։ Կենդանաբանների պնդմամբ ֆուֆլոնների ամենահավանական նախահայրերը ուխտերն են։ Որպես հիմնավորում նրանք բերում են երկու կարևոր առանձնահատկություն՝ սապատը և